Ես եւ Շուշին պատրաստվում ենք թեյախմության։ Մայր լինելու ճանապարհին ժամանակի արժեքները սկսում ես ուրիշ ձև զգալ։ Հասկանում ես, որ ամենաարժեքավորն այն պահերն են, երբ պարզապես միասին եք, երբ սիրում ես ոչ թե ուղղում, երբ ուղղորդում ես, բայց ազատ թողնում ընտրության հարցում։ Ես փորձում եմ աղջկաս սովորեցնել սիրել կյանքը, վայելել ամեն վայրկյանը։ Ու ոչ միայն այն ժամանակ, երբ ամեն ինչ իդեալական է, այլև դժվար փուլերում։ Նկատել փոքրիկ ուրախությունները, չշտապել մեծանալու հարցում, լսել իրեն, վստահել զգացողություններին, գնահատել պահը, մարդկանց, զգացմունքները։ Այսօր Շուշիի հետ մեր թեյախմությունն ունի իր հեքիաթը, իր գույներն ու տրամադրությունը։ Երբ երեխան ինքն է ստեղծում իր փոքրիկ աշխարհը, սկսում է ճանաչել իրեն։ Այսպիսի պահերը ձևավորում են ճաշակ, վստահություն, ու հենց այդ սեղանի շուրջ են ծնվում ամենաամուր կապերը։ Մեր ընտանեկան փոքրիկ արարողությունները չեն լինում առանց սիրելի քաղցրավենիքի։ Grand Candy-ի Fruitopia փափկաբլիթները մեր սեղանին պարզապես քաղցր չեն։ Դրանց յուրահատուկ մրգային միջուկով համը ձևավորում է հիշողություն այս պահի մասին։ Եվ գուցե հենց սա է ամենակարևորը՝ ապրել պահը, սիրելով կյանքն ամբողջությամբ։